Բարև ձեզ, ռուս-թուրքական վանդակն է, այսօր մեր շարքի 8-րդ հաղորդումն է արդեն, եւ հասել ենք հերթական մի բուրըն ժամանակաշրջանի, իհարկե մեր քննարկած բոլոր ժամանակաշրջաններն են բուրըն, բայց այս մեկը երևի նույնիսկ այդ շարքում է առանձնանում. Հասել ենք 1917 թվականին, մոտենում ենք առաջին հանրապետությանը։ Մինչև բուն ուրեմն խոսակցությանը անցնելը մի երկու բան ասեմ, որքան էլ ես ուզենամ եւ որքան էլ գիտեմ ձեզ էլ հետաքրքիր է, այս շրջանը այնքան լցված է իրադարձություններով, որ ուղղակի անհնար է, որ ես ամեն ինչին կարողանամ անդրադառնամ, նույնիսկ կարևոր թեմաներից շատերին չենք կարողանա անդրադառնալ, եթե իհարկե ուզում ենք ինչ-որ ողջամիտ ժամկետներով շարժվենք առաջ, որտեվ եթե մենք այս շրջանի 18-21 թվականների բոլոր կարևոր թեմաներին անդրադառնանք, ու կարող ենք միջև տարվա վերջ իսկականից չփրցնենք, այնքան շատ են, եւ բացի շատ լինելուց նաեւ շատ բաներ այստեղ մինչև հիմա էլ ես ասեմ, ուսումնասիրված չեն կամ վերաուսումնասիրման կարիք ունեն։ Սա ուղղակի որպես զգուշացում, որտեվ գիտեմ շատերը նաեւ որպես արձագանք հարցեր եք տալիս կամ առաջարկներ եք անում, թե օրինակի համար ասենք, այսինչ թեմային ինչի չանրադարձանք ամեն ինչին, ես հասկանում եմ, ես ինքս մեծ հաճույքով կուզենամ անդրադառնալ, գուցե այս շարքի ինչ-որ հավելվածներ փորձենք անել, որպեսզի առանձին կարևոր թեմաներին, որոնք բացենք թողել անդրադառնանք, բայց իսկականից պատկերացրեք անհնար է, եւ բացի անհնարից անիմաստ է, որովհետեւ մենք ամեն դեպքում պետք է փորձենք շարժվել առաջ եւ ամեն դեպքում պետք է ժամանակագրականից անցնենք ի վերջո վերլուծական ուրեմն ֆորմատի։ Մյուս բանը էլի կարևոր, որ ուզում եի ժամանակաշրջանի հետ ասել, իհարկե դուք նկատել եք նախորդ շարքերից էլ, որ զուգահեռները ուղղակի կամ ուղղակի մեր տեսած, մեր ապրած օրերի հետ բավականին շատ են եւ էլ ավելի շատանալու են, երբ որ արդեն մտնում ենք այս փուլը։ Ես այդ զուգահեռները հիմնականում հատուկ չեմ նշում, այսինքն չեմ շեշտում դրանք, երևի ենթադրելով, որ դուք ինքներդ էլ դրանք տեսնում եք, հասկանում եք, որոշները ուղղակի կհիշատակեմ, բայց ել եմ ուզում ասեմ, այս շրջան, որը մենք մտնում ենք, արդեն 1917-18 թվից սկսած շատ ավելի ինտենսիվանում է, երևի այս ակնհայտ, ոչ այդքան ակնհայտ ուղղակի եւ այլ տիպի զուգահեռների ուրեմն շարքը մեր տեսած, մեր ապրած ժամանակների հետ։ Ինչևէ, անցնենք արդեն բուն նյութին, 1917 թիվ, գիտեք երևի բոլորը, ցար ռուսական հեղափոխության թիվն է, այս դեպքում խոսքը փետրվարյան հեղափոխության մասին է, ոչ թե հոկտեմբերյան, երբ որ բոլշևիկները եկան իշխանության, այլ փետրվարյան հեղափոխության, երբ որ ցարի իշխանությունը տապալվեց, այդ դարավոր ցարական Ռուսաստանը վերածվեց հանրապետության 1917 թվականի փետրվարին, իսկ իդեպ հոկտեմբերան այն ժամանակ դեռ շատ երկար կոչվում էր հոկտեմբերան հեղաշրջում, բուն հեղափոխություն կոչվում էր փետրվարանը, 17 թվի փետրվարի, կամ այնտեղ հին ու նոր տոմարի տարբերություններ կան, հնով մարտինա, նորով փետրվարինա, մի խոսքով իական չի սա։ Ուրեմն այս հեղափոխության հետ կապված շատ բան իհարկե չեմ ուզում խորանալ, որովհետև մեր թեմայի հետ անուղակիորեն է առնչվում, բայց մի բան ընդամենը ասեմ, ընդհանրապես կա այսպիսի տեսակետ, վարկած, ես դա չեմ պնդի, ինքս չեմ ինքնուրույն այսպես հետազոտություն չեմ արել, բայց հակված եմ այդ վարկածին վստահելու կամ հավաստի համարելու, ոչ հաստատ, բայց հավաստի, որ այս հեղափոխությունը ինքը բացի ներքին պատճառներից ուներ նաև արտաքին, այսպես ասած, արտաքին ներգրավման, հա, արտաքին ազդեցության հետքեր, որովհետև ինչ է տեղի ունեմ, 16 թվականի ընթացքում, երբ որ ռուսները ուրեմն առաջին համաշխարհային պատերազմում շատ խնդիրների արդեն հասնում են իրենց առջև դրած, եւ Գերմանիայի, գերմանական ճակատում եւ հատկապես թուրքական ճակատում շատ է ուժեղանում ռուսական կառավարության մեջ այն հոսանքը, հիմնականում դա պահպանողական հոսանքներ, որը սկսում է մտածել անջատ խաղաղության մասին Գերմանիայի հետ, սեպարատ խաղության մասին, այսինքն նրա մասին, որ Ռուսաստանը անկախ իր դաշնակիցներից, Մեծ Բրիտանիայից, Ֆրանսիայից եւ մյուսներից, անկախ դրանցից դուրս գա պատերազմից եւ հաշտություն կնքի Գերմանիայի հետ, որտեղ արդեն այդ թվի դրությամբ ըստ էության ռուսները համարում են կամ այդ պահպանողական հոսանքը համարում է, որ այլևս առանձնապես խնդիրներ չունեն իրենք լուծելու Գերմանիայի հետ, եւ ավելին, արդեն Գերմանիայի հետագա ջախջախումը, թուլացումը Ռուսաստանի շահերից չի բխում,
Եվ ոչ միայն Գերմանիայի, նաև Թուրքիայի մենք տեսնենք հետագա շրջադրանքում հետաքրքիր փաստաթղթերից, փաստաթղթեր էլի ռուսական արտգործնախարարությունից այն ժամանակվա, որը ասում է, որ մենք ես հիմա մոտավորապես եմ մեջբերում հետագա հաղորդումներում, երբ որ ավելի մեր թեմայի հետ կառնչվի, մենք ես բանկանեմ, հա, բառացիկը կարդամ, հիմա ուղղակի հիշատակում եմ, որը պնդում է այդ ռուսական ԱԳՆ-ի փաստաթղթերից մեկը, որ քանի որ մենք Թուրքիայի առումով ըստ էության մեր բոլոր նպատակների հասել ենք, հիմա մեզ պետք չի արդեն Թուրքիայի ոչնչացում, պետք չի Թուրքիայի իսպար թուլացում, այլ հակառակ ռուսական շահերից բխում է այն սահմաններով, որով մենք սահմանենք ուժեղ ազգային Թուրքիայի գոյությունը։ Սա ինչի եմ հիմիկվանից հիշատակում և հետո էլ մենք սա կքննարկենք, որովհետև սա ըստ էության այն ռուս-թուրքական դաշինքի կամ ինչպես մեր մոտ ասում են բոլշևիկա քեմալյան դաշինքի նախնական սևագիրն է, եւ մենք տեսնում ենք, որ սա կազմվել է դեռևս ցարական Ռուսաստանում, այսինքն կապ չունեն այդ ռեժիմների փոփոխությունները, ցարական Ռուսաստան կլինի, բոլշևիկյան կլինի, թե ինչական կլինի, քաղաքական այս բաները ոնց որ ուղեգծերը իրենք պահպանվում են, եւ այս հետագայի համագործակցությունը ռուս-թուրքական, որի մասին մենք խոսենք, ինքը արդեն 1916 թվականի դրությամբ դերշ եշտում եմ ցարական Ռուսաստանի արտգործնախարարությունում, այդ այսպես ասած ուրվագիրը, ուրվագիծը արդեն արվել էր։ Ինչևէ, ուրեմն այս բանը Ռուսաստանում ուժեղանում էր այս հոսանքը, ընդհանրապես ռուս պահպանողականները ի սկզբանե այդքան էլ կողմնակից չէին պատերազմի, հատկապես Գերմանիայի դեմ, եւ նրանք նաեւ նրանցից շատերը կանխագուշակում էին, որ պատերազմը կարող է ավարտվել հեղափոխությամբ։ Հիմնական հոսանքը ավելի այսպես քաղաքական ռուսական հոսանքների մեջ, որը կողմ էր պատերազմի, լիբերալ հոսանքներ, կադետներն էին ամենակողմնակիցը, սոցիալիստները արդեն ինչքան ավելի ձախ նույնպես դեմ էին, աջ թևում նույնպես դեմ էին պահպանողականները, բայց այս կենտրոնական եւ կենտրոնամետ աջ թևում հիմնական կողմնակիցներ էին։ Ամեն դեպքում այս գործոնը կար, եւ այս գործոնը իհարկե աննկատ չի մնում դաշնակիցների համար, հատկապես բրիտանացիների համար, եւ ելեմասում կա բաղկան տեսակետներ, կա վարկած, որ սա մեծ ազդեցություն է ունեցել, ուրեմն ցարի իշխանության տապալման առումով, այսինքն այստեղ արտաքին միջամտություն է եղել, ռուսական էլիտաների հետ աշխատել են, եւ այս հեղաշրջումը կազմակերպվել է, իհարկե ներքին հիմքեր ունեցել է, իհարկե այսպես թե այնպես պատերազմում Ռուսաստանը արդեն շատ թուլացած է եղել, ցարական ռեժիմը շատ ուրեմն բան է եղել, հա, թուլացված, եւ ընդհանրապես տենց շատ մի խղճալու ռեժիմ չի, բայց այս հանգամանքը կա, սա ուղղակի ես հիշատակում եմ ինչի համար, էլի որ մենք մի քիչ ավելի ճիշտ լայն կոնտեքստի մեջ պատկերացնենք մեր պատմությունը, եւ ընդհանրապես ավելի մի քիչ այսպես նրբություններով հասկանանք այդ միջազգային իրողությունները, միջազգային քաղաքականությունը։Ինչևէ, ուրեմն ցարի իշխանությունը տապալվում է Ռուսաստանում, գիտեք, էլի երևի ժամանակավոր իշխանությունը, ժամանակավոր կառավարությունն է, այսպես ասած, հրճակվում հավանաբար դաշնակիցների օգնությամբ, բայց չնայած այս ամենին, չնայած որ ուրեմն առիթներից մեկը հեղափոխության նա էր, որ չէին ուզում այդ ուժերը, որոնք կազմակերպել էին հեղափոխությունը, ուզում էին, որ Ռուսաստանը շարունակի մնալ պատերազմի մեջ, բայց խնդիրն այն էր, որ այս հեղափոխությունը ոչ միայն այդ խնդիրը չլուծեց, այլև այդ խնդիրը ավելի արագ տարավ դեպի հակառակը, որովհետև ռուսական բանակը այլևս չէր ուզում պատերազմել, ռուսին որը այլևս չէր ուզում պատերազմել, եւ սա լուրջ խնդիր էր, որը բավականին արագ իրեն ցույց տվեց, որովհետև երբ որ փորձեցին արևմտյան ճակատում արդեն ժամանակավոր կառավարությունը Կերենսկու մի մեծ նորից հարցակում կազմակերպել գերմանական ճակատում, փաստացի այդ հարցակումը տապալվեց, եւ տապալվեց արդեն նախ եւ առաջ նրա պատճառով, որ զինվորները հրաժարվում էին, չէին ուզում մասնակցել պատերազմի, չէին ուզում կռվել, չնայած շատ մեծ քարոշչություն տարվեց եւ այլն, բայց այս էր բանակի վիճակը, եւ ընդհանրապես պետության քաղաքայումը բավականին արագ տեմպերով գնաց, եւ մոտավորապես դե տեսեք փետրվար մարտից մինչեւ հոկտեմբեր ըստ էության գահավիժման գնաց, եւ արդեն հետո բոլշևիկները իշխանությունը վերցրեցին 17 թվականին հեղաշրջման։ Մի հատ այս բանով արագ տեսնենք, թե հայկական միջավայրում ինչեր տեղի ունենում, հա, մինչեւ 18 թվականի հոկտեմբերին հասնելը։ Ու հայկական միջավայրում, հա, հայկական ընդհանրապես գործերի վերաբերյալ, իհարկե մի կողմից իրավիճակը հայերի համար որոշ չափով բարելավում է արևմտյան Հայաստանում, այդ հիշում ենք նախկին այդ կարելի ասել թշնամական համարյա վերաբերմունքը կամ
թշնամական հատենցել ուղիղ ասենք հայերի նկատմամբ արգելքը վերադարձի արևմտահայ փախստականների այդ ուրեմն բաների կազակների վերաբնակեցման ծրագիրը արևմտյան Հայաստանում թուրքերի եւ քրդերի հետ այդ այսպես հարաբերությունները ռուսների եւ նրանց վրա հենվել փորձելը եւ այլն եւ այլն այս առումով սկսում է բարելավվել իրավիճակ արգելքներ են հանվում ավելի բարյացակամ վերաբերմունք է հայերի նկատմամբ եւ այլն էլի հիմա չեմ մանրամասների մեջ խորանում որպեսզի ժամանակը բաց չթողենք բայց շատ հետաքրքիր է այստեղ էլ բաներ կան իհարկե զարգացումներ կան սա մի կողմն է խնդրի բայց մյուս կողմը խնդրի այն է որ դե բնականաբար ինչով պետք է այս իրավիճակում զբաղվեն հայ գործիչները։ Երևի կարող եք արդեն պատկերացնել, քան որ հայ գործիչները դարերի ընթացքում չեն փոխվում եւ հիմա էլ նույնն են։ Բնականաբար շատ քիչ փոքրամասնություններ միայն այս իրավիճակում տեսնելով, որ ռուսական պետությունը քայքայվում է, ռուսական բանակը քայքայվում է եւ վտանգներ են առաջ գալիս այս ամինչը տեսնելով, ամեն դեպքում փոքրամասնություններ միայն հայ գործիչների մտածում այսպես ինքնապաշտպանության խնդիրների մասին, պաշտպանության ընդհանրապես խնդիրների մասին, շատ քչերն էին մտածում, որ եթե այս քայքայումը ռուսական բանակի շարունակվի, ապա ինչպես են պահելու հենց թեկուզ ոչ միայն արևմտյան Հայաստանը, այլև թեկուզ արևելյան Հայաստանը եւ այլ շատ քիչ մարդեր կրկնեմ սրանով զբաղված։ Հիմնականում իհարկե մեր գործիչները, մեր, չգիտեմ, նաև մտավորական խավը իր տարերքի մեջ է, դե հասկանում եք հեղափոխություն է, այնտեղ շատ տարբեր տիպի մակարդակի ընտրություններ են տեղի ունենում, հավաքներ, ժողովներ, ճառեր, ելույթներ եւ այլն, միտինգներ, այս ամբողջ այս տարերքի մեջ իրենք մտնում են մեծ հաջողով եւ մի տարի զբաղված են սրանով։ Այն ընթացքում, երբ որ արդեն վտանգը գնալով մոտենում է, մարդիկ զբաղված են հիմնականում այսպիսի հարցերով, այս է մարդկանց, չեմ ասում բոլորի, բայց այս խավի երևի մեծ մասի գլուխներում այս հարցերն են։ Էլի շատ շարունակեմ, մանավանդ որ դուք ինքներդ երևի կպատկերացնեք, լավ ճանոթ եք այդ իրավիճակին, ինչ որ չափով նաև սեփական աչքերով եք տեսել, թե ինչպես պատերազմին ընդառաջ, ընդհանրապես պատերազմներին ընդառաջ, վտանգներին ընդառաջ, ինչով են հիմնականում զբաղված լինում հայ գործիչները։ Նույնով էլ զբաղված են եղել 1917 թվականի ընթացքում։ Մեծ մասը կրկնեմ, փոքրամասնություն եղել է, որ մտածել է ավելի այսպես ռեալ կոնկրետ խնդիրների մասին, հա։ Համենեն դեպս ինչ որ է, էլի մի քիչ արագ անցնենք առաջ, արդեն ասացինք, ուրեմն այդ ժամանակա որ կառավարության իշխանությունը արագ քայքայվում է, օրեցօր թուլանում է եւ 17 թվականի հոկտեմբերին բոլշևիկները վերցնում են իշխանությունը։ Շատ կարճ ասեմ ինչու դա հաջողվեց, որտեղ բոլշևիկները այս հեղափոխության սկզբին, փետրվարյան հեղափոխության սկզբից սկզբին ամենևին էլ առաջատար ուժը չէին ռուսական քաղաքական դաշտում, նույնիսկ կարելի ասել լուսանցքային որոշ չափով փոքրամասն հայտնի էին, բայց փոքրամասնության աջակցություն ունեցող ուժ էին։ Այդ ժամանակ Ռուսաստանում առաջատար ուժը երևի ամենապոպուլյար էսերներն էին, որոնց գյուղացիությունները աջակցում հիմնականում բանվորների մի մասը մենշևիկներն էր աջակցումի խոսքով չխորանան, բոլշևիկները այստեղ ամենաուժեղը չէին, բայց ինչու հաջողվեց, երկու պատճառով։ Նախ, որովհետև այդ համատարած քաոսի քայքայման պայմաններում բոլշևիկները միակ կուսակցությունն էին երևի, կամ շատ քչերից էին, թե քչերից էլ չէին, միակն էին, որոնք ունեին կենտրոնացված կազմակերպություն եւ կենտրոնացված կամք եւ հստակ գիտեն իրենք ինչ էին ուզում։ Սա շատ կարեւոր է, ընդհանրապես բոլշևիկյան կուսակցությունը ինքը առաջ է եկել հենց այս սկզբունքով, որտեղ սկզբնական տարաձայնությունները այդ բոլշևիկ-մենշևիկ, դրանք գաղափարական հարցերի շուրջ չէին, այլ կազմակերպչական հարցերի շուրջ։ Լենինը կողմնակից էր կենտրոնացված կազմակերպության, այն մյուսները կողմնակից էին ապակենտրոնի։ Եվ այս կենտրոնացված կազմակերպություն ունենալը շատ օգնեց, տեխնիկապես շատ օգնեց, որ այդ քայքայվող պետության մեջ միակ կազմակերպությունը, որը կարողացավ ստանձնել իշխանությունը, վերցնել եւ պահել հետագա 70 տարիների մեջ, այդ կենտրոնացված կազմակերպություն ունեցող բոլշևիկները։ Եվ երկրորդ հարցը, արդեն մեզ համար երևի ավելի հետաքրքիր ու կարևոր, պատերազմի հարցներ։ Քանի որ ասացի, ռուս զինվորականությունը շարքային զինվորը չէր ուզում այլևս պատերազմել, ակնհայտորեն չէր ուզում եւ նույնիսկ հրամաններին չէր ենթարկվում, իսկ հեղափոխությունն էլ բերեց նրան, որ սկսեցին զորքում էլ դեմոկրատիա, այսպես ասած, խաղալ, ընդեղել էին ընտրություններ, կազմակերպում կոմիտեներ ստեղծում եւ այլն, բնական է, առանց այդ էլ ուրեմն հոգեբանական, այսպես պատերազմի ոչ պատրաստ զորքում սա բերեց լրիվ քայքայման։ Բոլշևիկները հարցը դնում էին շատ հստակ. Խաղաղություն ամեն գնով։ Նրանք ընդհանրապես Լենինի լոզունգներ, վերածել իմպերիալիստական պատերազմը քաղաքացիականի։ Այս իրա լոզունգներ դեռ մինչև 17 թվականը, իսկ այստեղ իրենք շատ
պարզ այդ մասաների նաև սրտին մոտ ոչ պատերազմին կարգախոսը առաջ տարան եւ այս սրա շնորհիվ նաև հագին մեծ պոպուլարություն ձեռք բերեցին զինվորականների մեջ եւ բանվորների մեջ։ Գյուղացիությունը այդքան արագ չկարողացան շահել, բայց այս երկու կարևոր խավերը, որոնք կենտրոնացած էին քաղաքներում եւ ճակատում, իրենք կարողացան այս պարզ լոզունգով վերցնել, որ իրենք ամեն գնով ուրեմն խաղաղության կողմնակից էին։ Ի տարբերություն մյուս թեկուզնի սոցիալիստական ուժերի, որոնք տարբեր էսպես դիրքորոշումներ ունեին, բայց բոլորն էլ համարում էին, որ պետք է փորձել պատերազմել եւ դաշնակիցներին օգնել, քանի դեռ չկա խաղաղության հնարավորություն։ Էս էլ եւ իհարկե ինչպես է սա հրադառնում մեր վրա։ Արդեն 17 թվականի վերջից, այդ թվում Կովկասյան ճակատից սկսեց ռուսական բանակը ուղակի հեռանալ, այսինքն սա ոչ թե նույնիսկ կազմակերպված նահանջ էր, կամ ասենք ինչ-որ պարտության ճակատամարտերի հետևանք էր, որտեղ Կովկասյան ճակատում 17 թվականին լուրջ ճակատամարտեր, լուրջ ռազմական գործողություններ տեղի չեր ունեցել, այլ ուղակի այսպես ասած փախուստ։ Ռուսական զինվորը թողնում էր ամեն ինչ, թողնում էր խրամատը, վերցնում էր այնտեղ ինչ իրեր որ ուներ, հասնում էր Թիֆլիս, նստում էր գնաց, գրում էր տուն, Տամբով, Կազան, կամ չգիտեմ որտեղից որ եկել էր, Ռիզանի ասենք։ Այս գործընթացը, որը մինչև 18 թվականի սկիզբ, 18 թվականի ձմեռը ստեղության ավարտվում է եւ ճակատը դատարկվում է, այս Կովկասյան ճակատը ռուսական զորքերից դատարկվում են, ռուս որոշ սպաներ մնում են, բարձրաստիճան սպաներ մնում են բնականաբար նաեւ հայկական այդ զորամասերը, որոնց մասին խոսացել ենք, բայց ռուսական զորքը հեռանում է։ Իդեպ հեռանալուց իհարկե արժանանում են շատ այսպես չակերտավոր լավ վերաբերմունքի ռուս ժողովրդի ամենամեծ բարեկամ թաթար ժողովրդի կողմից, այսօրվա ադրբեջանցիների, որոնք ճանապարհին այդ զորքը թալանում են, որտեղ կարողանում են զենքը խլում են եւ այլն, սա ուղղակի միջալոց, բայց ինչևէ հեռանում են եւ հայտնվում ենք մենք շատ եզակի մի իրավիճակում, եզակի էս մեր ամբողջ չարադրանքի ընթացքում մենք 1820-ականներից սկսել ենք եւ միշտ Ռուսաստանը ներկա է մեր տարածաշրջանում եւ հանկարծ ինքը չկա։Այսա շատ եզակի իրավիճակը, որը արժի մենք ավելի ուշադիր նայենք եւ հասկանանք, որտեղ ինքը մոդելային է եւ ինքը կարող է ինքը նաեւ որոշ չափով իհարկե կրկնվել է 1991 թվին, բայց ոչ այդ աստիճան եւ ես կարծում կարող է նույնիսկ նաև նորից կրկնվել եւ մեր ցերունն էլ ականատես լինել։ Դրա համար այս մոդելային իրավիճակը շատ կարեւոր է մեզ համար հասկանալու, թե այդ մոդելում ինչ անել, ինչ չանել։ Հիմա մոդելը մանրամասն չեմ քննարկի, որտեղ մոդելների մասին ես ուզում եմ առանձին խոսանք, բայց ամեն դեպքում սա արցանագրենք, ուրեմն ռուսները հեռանում են եւ մենք հայտնվում ենք մի իրավիճակում, եւ Ռուսաստան մեր տարածաշրջանում չկա, պարզապես չկա։ Եվ չկա նաև բան, պետք է շեշտել ինչ ձևով չկա, որտեղ մենք մի անգամ այն ինչ որ մեր սերունդն է տեսել 1991 թվին, դա ամեն դեպքում ավելի մեղմ տարբերակներ, որտեղ Ռուսաստանը Անդրկովկասից հեռացավ, բայց Հյուսային Կովկասով սահմանը պահպանվեց, պետությունը ամեն դեպքում որքան էլ ճգնաժամ ապրեց պահպանվեց եւ այլն։ Այստեղ Ռուսաստանը աստիճանաբար 17, 18, 19 թվականներին ինքը ըստ էության քայքայվում է, բաժանվում է առանձին մասերի, որովհետև այդ բոլշևիկյան իշխանությունը ինքը 19 թվի դրությամբ հատկապես ինքը միայն կենտրոնական Ռուսաստանն էր վերահսկում, Սիբիրը, ուրեմն Հյուսիսային Կովկասը, Կուբանը, Ուկրաինան եւ այլն, ամենտեղ տարբեր անջատ այսպես կառավարություններ, տարբեր բանակներ իրար հետ կռվող, հաճախ ոչ միայն մեկը մյուսի դեմ կռվող երկու ճակատով, այլև երեք ճակատով, ասենք շատ խառը այսպիսի իրավիճակներ են եղել քաղաքացիական պատերազմը Ռուսաստանում։ 1920 թվի սկզբների նոր սկսվեց արդեն բոլշևիկյան այս իշխանությունը ավելի ուժեղանալ, ավելի ու ավելի վերահսկել ամբողջական Ռուսաստանը, բայց այս ընթացքում, որի մասին մենք խոսում ենք, հակառակ պրոցեսն է գնում, ավելի ու ավելի քայքայվում է, բաժանվում է, մասնատվում է, այսինքն Ռուսաստան չկա նաև այդ իմաստով, ոչ թե ուղղակի գնացել է, ասենք, Անդրկովկասից, բայց պահպանվել է օրինակ Հյուսիսային Կովկասում, այլ ընդհանրապես կարելի ասել, կամ գոյություն չունի, կամ գոյություն ունեն տարբեր Ռուսաստաններ, ասենք Դենիկենյան Ռուսաստան, Բոլշևիկյան Ռուսաստան, չգիտեմ, եւ այլն, Վրանգելը, եւ այլն, եւ այլն։ Այս իրավիճակը այսպես ինչ է տեղի ունենում մեր տարածաշրջանում, Անդրկովկասում, էլի կարճ ֆորմալ իմաստով հենց անդրադառնանք ինչ է տեղի ունենում, այստեղ ստեղծվում է, հարչակվում է այսպես կոչված Անդրկովկասյան Սեյմ, այսինքն կառավարություն Անդրկովկասի միասնական վրացիներից, հայերից, թաթարներից, ֆորմալ իմաստով հավասար, բայց իրականում այստեղ դիրքերը ավելի ուժեղ ունեին վրացիները, ամենաթույլ դիրքերը թերևս ունեին հայերը,
Այս անդրկովկասյան սեյմը ինքը ֆորմալ իմաստով Ռուսաստանից իրեն անջատ չի հրճակում, այսինքն ֆորմալ իմաստով սա անկախ պետություն չի, այսպես ասենք կվազի պետություն է, որովհետև իրենք պարզապես չեն ճանաչում բոլշևիկյան հեղաշրջումը, հա, չեն ճանաչում դրա լեգիտիմությունը, չեն համարում լեգիտիմ կառավարություն, բայց այսպես ժամանակավոր կառավարման սիստեմ են ստեղծում, որ քանի դեռ Ռուսաստանում իրավիճակը չի, ուրեմն կայունացել որոշակի չի, մենք այստեղ որպեսզի այս երկրամասը կառավարենք, ստեղծում ենք այսպիսի կոալիցիոն կառավարություն։ Սա անդրկովկասյան սեյմն է, այսինքն հիշենք, սա ֆորմալ անկախ պետություն չի, սա կարևոր է, հետագա հաղորդումներում կտեսնենք ինչու։ Բոլշևիկյան ներկայություն այդուհանդերձ որոշակի գիտենք դեռ պահպանվում է անդրկովկասում, Բաքվում, քանի որ Բաքուն միշտ բանվորական շարժման կենտրոնն էր անդրկովկասում, այստեղ պահպանվում է, եւ հետո գիտենք այդ Բաքվի կոմունան եղավ եւ այլն, այսինքն երբ որ ասում ենք հերացում, նաեւ պետք է հաշվի առնենք, որ որոշապ օջախային է, այսինքն որոշ օջախներ պահպանվում են, սա էլ հետագա շարադրանքի համար ուղղակի այսպես պահենք, սեյվ անենք, թե նա անդրադառնանք թուրքերին, բնականաբար թուրքական զորքը այս ամեն ինչը տեսնում է, սպասում է, բայց պետք է հաշվի առնենք նաև, որ թուրքական բանակն էլ այդ պահին մի այսպես շատ փայլուն վիճակում չէր, 4 տարի համաշխարհային պատերազմում շատ ծանր մարտեր վարած, շատ ծանր նաև պարտություններ գրած, որոշ դեպքերում նաև հաջողությունների հասած, բայց այնուամենայնիվ շատ մեծ կորուստների գնով թուրքական բանակը նույնպես էլի կրկնեմ փայլուն վիճակում չէր, միայն դեզերտիրների քանակը միլիոնից անցնում էր Թուրքիայով մեկ, այսինքն եւ էլ չեմ ասում, որ այդ բանակը շատ վատ հանդերձված էր, կիսասոված էր եւ այլն եւ այլն, այդուհանդերձ իհարկե երբ որ ռուսական բանակը սկսում է հեռանալ, թուրքերը արդեն որոշակի ուշադրությամբ սրան հետևում են, իրենց դիմաց մնում են ըստ էության միայն հայկական զորամասերը, եւ արդեն 1918 թվականի ձմռանը թուրքերը վերջնագիր ներկայացնելով սկզբին ֆորմալ իմաստով ռուսական հրամանատարությունը, որը ֆորմալ իմաստով դեռ պահպանվում էր Թիֆլիսում, վերջնագիր ներկայացնելով սկսում են շարժվել ճակատում առաջ, այսքանի վրա կանգ առնենք եւ հետո արդեն տեսնենք իրադարձությունների զարգացումը։